Մի 5-6 օրից ընտրություններ են։ Քարոզարշավին հետևում եք ընդհանրապես։ Չէ, չեմ հետևում։ Նախընտրած ուժ չունեք, չեք հետևում։ Դե երևի Սամվել Կարապետյանին։ Հա։ Կարծում եք ինքը կկարողանա երկիրը ոտքի կանգնեցնել։ Երևի, հա։ Իմ հույսը դրա վրա է։ Ստեղի քաղաքացի չեմ, կներեք։ Մեծ ուրախությամբ կընտրեի Ռոբերտ Քոչարյանին, բայց, к сожалению, իմ Իսկ հետևում եք քարոզարշավին ընդհանրապես։ Չէ։ Չէ, Նախընտրած ուժ գուցե ոչ ունեք։ մեկին էլ չեմ ուզում։ Դժվար հարց է։ Հետևում ենք։ Իսկ ո՞նց է գնահատում, ո՞նց է անցնում։ Տարբերվում է արդյոք նախորդ քարոզարշավներից։ Դե տարբերվում է։ Օրինակ ինչ եք ուզում լսեք, ինչ եք հարց տվեք Չէ, պատասխանեմ։ մենք հարց տալիս ենք, դուք ասեք։ Կողմնորոշվել եք, գնալու եք արդյոք ընտրության։ Բա պիտի գնանք, բա ինչ պիտի անենք։ Չենք հարցնում ում եք ընտրելու, ուղղակի հետաքրքիր է Գնալու ենք, գնալու ենք։ Գնալու եք։ Իսկ քարոզարշավը ընդհանուր ո՞նց եք գնահատում։ Ընդդիմության, իշխանության, Շատ խոսույթը, նայած որ կուսակցությունն է, նայած ինչ է, սա տարբեր է։ ավելի նորմալ, ավելի ագրեսիվ, գուցե ասում են։ Չէ, նորմալ է ամեն ինչ ընթանում։ Երկուսն եք նորմալ եք գնահատում։ Այո, Ցույցների գնալու եք կողմնորոշվել։ անպայման, անպայման գնալու ենք։ Չէ, Չեք հետևում։ Ծանոթ եք ուժերին։ վաղուց եմ ծանոթ։ Իսկ ընտրության Բոլորին։ գնալու եք։ Իհարկե ոչ։ Ցույցների գնալու եք։ Անպայման։ Կողմնորոշվել եք արդեն։ Դեռ Չէ, հստակ չէ, չեմ հստակ չէ, բայց հա, Բայց գնալու։ հակում ունեմ ինչ-որ մի Որ իմ Ներողություն։ Հայաստանը միշտ անկախ լինի։ Շատ լավ, դուք Ոչ մի- հետևում եք քարոզարշավին, ճիշտ հասկացա։ Հետևում եմ, հա։ Նորմալ եք գնահատում, Նորմալ եմ, հա։ կողմնորոշվել եք, գնալու եք ընտրության։ Այո։ Ասում եմ, ես իմ ազատ անկախ Հայաստանի համար։ Իսկ դա ըստ ձեզ որ ուժն է Նու, դե, ղեկավար ուժը, կամ ապահովելու։ հիմիկվա ուժերը։ Քարոզարշավին հետևում եք, ընտրություններ են շուտով։ Չէ, Չեք հետևում։ չէ, Բայց մասնակցելու եք ընտրություններին։ չեմ անում, քանի որ մի քիչ անտրամադիր եմ, մի քիչ ավելի անհանգիստ եմ հատի։ Ընդդիմադիր, այսինքն։ Ոչ, ընդդիմադիր, այսինքն անտրամադիր։ Չէ, ընտրությունների որոշել եք չմասնակցել։ Մասնավոր որոշում չեմ տվել, քանի չէ անհանգիստ եմ հատի։ Իսկ ծանոթ եք ուժերին, գործող ուժերին, ովքեր հայտ են ներկայացրել։ Ոչ, ոչ մեկ բան։ Քաղաքական ուժերին, ովքեր ընտրություններին մասնակցում են, ծանոթ եք։ Դե։ Այո, շնորհակալություն։ Ծանոթ եք քաղաքական ուժերին, խոսույթին, ծրագրերին։ Խոսույթին ծանոթ եմ, նույնիսկ բառապաշարին եմ ծանոթ։ Ոնց եք գնահատում։ Որպես մանկավարժ ցածր եմ գնահատում եւ կարծում եմ, որ պետության ղեկավարները պետք է լինեն մարդիկ, որոնց բառապաշարը դաստիարակչական ներուժ ունենա աճող սերնդի համար։ Չէ՞ որ մեր աճող երեխաները, այ այս գեղեցիկ սերունդը, որոնց տոնն է այսօր, ումից են օրինակ վերցնելու՝ պետության ղեկավարներից, իհարկե։ Այսօր մենք ում կերպարով ենք դաստիարակվում՝ Արշակ II-ի, Տիգրան Մեծի, Մեսրոպ Մաշտոցի, համաձայն չեք։ Կուզենայի, որ մեր պետական ղեկավարները պետական կուլտուրան բարձր պահեն, հաղթեն, խաղաղություն պաշտպանեն մեր հայրենիքում։ Այ խաղաղությունը, այս մանավանդ վերջին շրջանում շատ չարչրկված թեմա է, հա, այդ բառն էլ ինքը ոնց եք կարծում, հիմա խաղաղություն կա, որովհետև իշխանությունները ասում են խաղաղությունը հաստատվել, ընդդիմությունը ասում է Դուք շատ հետաքրքիր արտահայտություն օգտագործեցիք, ասացիք չարչրկված։ Մենք արդեն 4000 տարի է խաղաղություն ենք երազում։ Առաջինը Հայկ Նահապետը ասաց՝ կեցցե ազգերի ինքնորոշման իրավունքը, պետք է գնանք խաղաղություն, չէ՞։ Այդպես էր թե ոչ, այդպես էր։ Աստված տա խաղաղություն լինի։ Ավելին չեմ կարող ասել, ես գուշակություններ չեմ սիրում անել, առավել ես քաղաքական բնույթի։ Հետևում եմ։ Իսկ ոնց եք գնահատում, ոնց է ընթանում ըստ ձեզ քարոզարշավը։ Ես հիմա այդ չեմ կարող ասել, բայց պիտի որ լավ լինի։ Իսկ մասնակցելու եք ընտրություններին։ Անպայման։ Կողմնորոշվել եք արդեն։ Անպայման մասնակցելու եմ, բայց ում այդ չեմ կարող, չգիտեմ առայժմս։ Չեք կողմնորոշվել։ Հա, չեմ կողմնորոշել։ Ես ոչ մեկին էլ չեմ ընտրելու։ Չեք մասնակցելու։ Չէ։ Հա, իհարկե։ Ծանոթ եք քաղաքական ուժերին, ոնց եք գնահատում, արդյոք տարբեր է նախորդ քարոզարշավներից։ Դե չգիտեմ, երևի լավ կլինի։ Մասնակցելու եք ընտրություններին, Իհարկե, որոշել եք։ անպայման։ Արդեն կողմնորոշվել եք, թե որ ուժին եք ձայն տալու։ Բա որ ձայն տանք, գոնե լավ ապրենք։ Մեր երկիրը Իսկ ավելի անփորձանք լի։ ընդդիմադիր, իշխանական։ Դե նրանց հետ ես չգիտեմ ինչը ոնց, բայց գնալու եմ ընտրություն անպայման։ Ոչ։ Իսկ ծանոթ եք ուժերին, ովքեր հայտ են Ոմանց այո։ Կողմնորոշվել եք, գնալու եք ընտրության։ Անպայման։ Անպայման գնալու։ Պարտադիր։ Նաև կողմնորոշվել եք արդեն։ Այո։ Գաղտնիք է։ Գաղտնիք է իհարկե։ Շատ լավ։ Անմակարդակ, ես կասեի, անհարմար է, չի կարելի այդ ձև։ Մարդը պիտի քարոզարշավա, խոսի իր ծրագրերի մասին, ոչ թե մեկը մյուսի նկարում եք, բայց իրար վատաբանեն, իրար ինչ ասես ասեն։ Ես ճիշտ չեմ համարում դա։ Իհարկե, իհարկե։ Կողմնորոշվել եք։ Անպայման, անպայման։ Կողմնորոշվել եք, թեկնածու եք։ Այո։ Հա, հետևում եմ։ Ծանոթ եք ուժերին, հայտ ներկայացրել։ Ո՞նց եք վերաբերում, ո՞նց է ընթանում քարոզարշավը։ Լավ, նորմալ անցնում է, էլի, նորմալ անցնում է, ինչ ասեմ։ Խոսույթը, ծրագրերը ծանոթ եք։ Հա։ Բայց թե ում եմ ընտրելու, հավանական է ոչ մեկին։ Չեք գնալու ընտրության։ Չէ։ Կան որ գնացի, խաչ եմ քաշել։ Քարոզարշավին Քեզ ինչ։ Չէ։ Ուժերին ծանոթ եք քաղաքական ծրագրերին, խոսույթին։ Թոշակառու եմ, տանը նստած, նախկինում մանկաբույժ, հիմա ոչ մի բանով չեմ հետաքրքրվում։ Մասնակցելու եք ընտրություններին, գնալու եք ընտրատեղամաս։ Գնալու եմ։ Շատ խիստ հետևում եմ։ Ծանոթ եք այսինքն քաղաքական ուժերին, խոսույթին, ծրագրերին։ Այո, այո, բոլոր։ Ո՞նց եք գնահատում, տարբերություն այլ քարոզարշավների հետ այլ տարիների կա, չկա։ Կա։ Ինչ առումով, դրական, բացասական։ Գիտեք ինչ, եւ նա կա, եւ նա, որովհետեւ չեմ կարող ասեմ բոլորը։ Այ օրինակ մենք ունենք զրուցակիցներ, ովքեր ասում են, որ բացասականը, ագրեսիան, խոսույթը այլ է այս տարի։ Դուք կիսում եք այդ կարծիքը։ Գիտեք ինչ եմ, որովհետեւ այս նույնիսկ հայհոյանքներ են հնչում, նույնիսկ անպատիվ բաներ, որոնք սազական չէ, էլի։ Պետք է ինչ էլ անեն մարդիկ, կուլտուրան լինի մի քիչ բարձր, մի քիչ դիմելու ձև ունենան, ոչ թե բռի նման, այդ դուրս չի գալիս։ Իսկ ընտրությունների մասնակցելու եք, Տիկին ջան։ Անպատճառ։ Կողմնորոշվել եք արդեն հստակ։ Այո, ես միշտ մասնակցել եմ եւ մասնակցում եմ։ Իմ ընտանիքի հետ, իմ ընտանիքը, ոնց ասեմ, ակտիվ եք, հետևում եք, մասնակցում Բոլորը ավարտած մարդիկ են, բոլորը գիտակից են, մեկս մյուսից կարծիքները չենք էլ հարցնում։ Ով կարող է նույն տանից ես գնամ, մեկ ուրիշի Ժողովրդավար ընտանիք եք։ Այսինքն գուցե տարբեր թեկնածուների ձայներ տաք։ Չէ, բոլորս միասնական եք այդ հարցում։ Բայց բարեկամների բաների մեջ կան, որ գտնում եմ, ուղղակի ես չեմ խառնվում։ Դիմադիր իշխանական Դա ցանկությունն է, ես չեմ կարող նրանց ստիպեմ, գիտեք, ում ուզեք, բնավ այդպիսի բան չեմ անի։ Հասկանալի է։ Բայց այ ասացիք բարեկամների մեջ կան տարբեր, ենթադրում իշխանության, ընդդիմության ավելի համակիրներ, իրար հետ լեզու գտնում եք, այսօր շատ բևեռացված է հասարակությունը։ Դե չեմ խորանում, շատ ժամանակ ես իմ եղբորն էլ չեմ ասում, ես ում եմ ընտրելու։ Չեք խորանում, որ հարաբերությունները պահեք։ Այո, որ պահեմ այդ հարաբերությունները։